Hello, welcome to CivilNet. My name is Maria Titizian, and this is our special report, Kesab, 1 year on. The Syrian conflict has resulted in millions of victims, dead, wounded, and uprooted, among them tens of thousands of Armenians. And 1 year ago, on March 21, several thousand more were added to that total as a result of an attack on the historic Armenian town of Kesab. As the war rages on in Syria, the international community is engaged in third-party give-and-take over positions of power and regions of influence. As uncertainty continues to fester, the number of victims grow. As the Islamic State takes over large swaths of territory, spreading hate and terror and their particular brand of Islam, victims, including minority populations whose histories and allegiances have left them unprotected and suspect, are today more vulnerable than ever and have been transformed into collateral damage. The involvement of the Turkish side in the attack on Kesab last year is evidence of this. In the early morning hours of March 21, 2014, news reports began trickling in that all the residents of the centuries-old Armenian town of Kesab, located on the Turkish-Syria border, had been evacuated to Latakia after coming under attack. The Al-Qaeda-affiliated Al-Nusra Front, Sham al-Islam, and Ansar al-Sham forces launched an offensive from 3 different positions from the Turkish border, with the assistance of the Turkish Air Force on the town and its villages. The Armenian population was forced to leave behind their homes in a mass evacuation. Limited Syrian army positions stationed in and around Kesab were not able to fend off the attack. That same day, Turkish fighter planes downed a military aircraft that was conducting a mission against the rebels in Kesab. As fierce fighting in Kesab between the Syrian army and rebels continued for several weeks, the fate of the Armenians remained perilous. A day after the attack, eyewitnesses told CivilNet that rockets from the Turkish border were launched at the village and that the leaders made a decision to evacuate the Armenian population to avoid human losses. During the almost 4-year-long war, Kesab had also served as a refuge for hundreds of Armenian families who had fled the violence in other parts of the country, primarily Aleppo and Damascus. A portion of the Armenian population of Kesab that was evacuated to Latakia was sheltered in the Saint Astvazadzin Armenian church. They arrived in Latakia with the clothes on their back, and most didn't even have their passports and other identification papers. I traveled to Syria and Lebanon with my colleague Seta Grigoryan almost 10 days after the attack on Kesab. We wanted not only to see what their situation was, but we felt it was imperative to bring their plight to the world. Yakubian Halep, Halepin, Kesab, Kesabin, Latakia. My name is Maria Titizian. We are in the seaside city of Latakia, Syria. We are actually now entering the courtyard of the Armenian Apostolic Church of Saint Astvazadzin, where 600 Armenian families from the historic town of Kesab, Syria, were forced to come to after their mass evacuation. In the early morning hours of March 21, Syrian rebels, with the assistance of Turkey, stormed the town and the surrounding villages, forcing the Armenians to flee from their 1,000-year historical city. We had the opportunity to spend several hours with the many families that continue to be sheltered here in the Armenian Apostolic Church in Latakia, Syria. Ես անցամ ժամը 5:30 էր արտնցա, թեթև հրացանացություն մգար, բայց 6 չեղած սկսավ Քեսաբի վրա դարապ հրթիռներու։ Եթե ասեմ չեմ չափազանցեր, եթե ասեմ 1 ժամվա մեջ 150-ը ավելի մորթր հրթիռներ թափեցան Քեսաբի վրա։ Արդուգանու խեն 4 գողմեն ռումպերը անցրևի վես թափվեցավ ժողովրդին վրա։ Մեկը շաբիգեն զատ Պամ չի գրծավ ժամանակ չունեցավ առնել։ Ուրեմն արդու ժամը 3:30-ին ինձ արտընծուցին, որ արակրե լեր գդելենք, որ մտնան հարցագին ամեն օտոները բարբաց են իրենց Քեսաբի վրա, օտոները բարապ ետ գիշնեն գոր։
խումբնալ քալելով գելնեն որ։ Ստրկական բանակը իր արդված եմ ժամը 4-ին 5-ին իր մեքենայացած գազներով, իր միջոցներով, իր զորանոցներու քիթին դակ 100-200 մետր հեռավորության գբարբեր այդ զինյալները, որոնց դիմակիցներ են հայտնի են, որ Կովկասյան ցեղեր են կամ հերու Աֆղանիստանեն կամ չգիտեմ ինչ աշխարհի ворձակեր են եկած գազանադիպ մարտագերբ մարտիկ էին։ Ուրեմն ելանք, ես առանցինս ելակացի Քեսաբի վրա, կակատին վրա, մինչև լույսը ելավ, ուրեմն մույս խումբը, որ ելակ, որ հանդիպած են ջամպան, թրկական թելը գդրած են, ջամպում մոտ թել գա, թրկական մեր ջամպան, մախվարին վրա գերտան գոր, հոսած են էդերին արապերեն, դուք ով եք ինչ կնեք սուրյական օղերում մեջ, չեն բադասխանած, թրկերեն չեն բադասխանած, մինչ այդ դեսած են, որ անոնք ձերկերին դեպի զենքը Ուրեմն օդեղը սկսած են, մերիները փախած են, գրագած են մի քանի հատ ու փախած են յետևնին սկսավ բայթումը, ռումպեր սկսավ ամենը վարյանվա մեջ 6-5 կար։ Թրքական զորանոցներ են, ամեն 4 կոմեն Քեսաբի մեջ սկսավ ռում դեղալը։ Անորոշ վիճակեր նույնիսկ չեն գիտեր ինչ պիտանենք, փախինք թե մնանք, երբ որ զարգը զորացավ, ասենք կոնե քիչ մը հերանանք։ Ամենաառաջիշտ արարկաները արինք եւ շատ մպաներ թիտման փոնցը կեցինք, որովհետեւ նույնիսկ ինքնաշարժի մեջ դեղալա, որովհետեւ մեր ինքնաշարժը որ գավ պիկաբե գրնամսել երկու անգամ փոխադրվեցանք այդ ինքնաշարժով, էկիզոլուխեն լատակյա որիչանք 24 հոգի էին գադոր վրա։ Ժողովուրդը գամած սպասացավ էկիզոլուխ մասը որ հարգատրված էր գախտի ջամփան պրնեստեբի լատակյա տրակտորներով, մոտորսիկլներով, օտոներով, իսկ մնացյալ մասը շատեր սպասեցին մինչև հաջորդ օր, գեսորվա թեմ մինչև ժամը 11-12, երբ ագանադես եղամ իրենց աչքերով էկիզոլուխու պարծուկներ են, թրկական զորանոցներ են, ուղված հրթիռները ինչպես ռմպագոծեցին Սուրիական բանակի 20 կիլոմետր Քեսաբեն հեռու գտնվող դիրքերը։ Գիրագի օրեր կանչեցինք նավակ, չգսցան, ցայնը ավելցավ, մեզ գիրագի օրը միան ցայնը ելավ, այո, եւ բաբուգիս հետերնից տարինք, միջև կարադարանի ձով։ Ակեվեջ սպասեցին քիչիկը եւ քիչը զորք եկավ, այո, քիչը զորք եկավ, մենք սպասեցին քիչիկը միջև նավակ մկա, որ ամենուս հան է։ Գիրագի գեսորին նայցավ, որ սկսավ գաբարներուն ցայնը, լերներու կակատները ելալ, ասի Իմագուկա մարդ չի գա, շիդակոս կհասնի, կոնե ազադեմ իրենց։ Մեծավորին հետ հոսեցավ, որ նավակը հոտ կա, որ ամենը ձերեր են, գդրվածներ են։ Ուրեմն 13 հոգի պերի հետս։ Եվ քու հորը ոտքը չարտված է։ Այո, շալգելով ամեն ժայրերուն վրա նավակ կա, ալիք կա, շատ չարչարվեցամ, ազատեցի ադոնց, 5 հոգի մնացին, սատուկը սրկուկը մնացին, Ստալին բաբուկը եւ ուրիշ 2 հոգի։ Կար մեր հետը 7 աղջիկ եւ 3 հատ տղա։ 3 հատ բաբուկ, այո եւ բաբաս եւ աղբարներս։ Մենք բոլոր ժողովուրդը հավաքվեցավ եւ ամեն մեկը դերմի եկավ։ Մենք մեր բզդիկներն արինք անշտե եւ ելանք դուրս։ Ելանք հավաքվեցանք եկանք եւ ես միտքեշ չեր անցներ որ աստեղ բիդիկանք։ Մեր հակուսներով եկանք։ Մի քանի հակուս հավաքեցի եկանք։ Եկանք դուներնից տեղերից սկեցինք անշուշտե շատ բաներ վիճակնից բոլորին յանի։ Եկեղեցին գմանանք օրոստեղ, քան եկած են 20 օր եղավ հոսենք մենք։ Հավանաբար եթե գարենային օրին Քեսաբը շրջափակել ոչ այդ 21 հոգին, ոչ այդ 2000-3000 հայությունը գրնար բրձիլ Քեսաբեն, հավանաբար ինչպես ուրիշ գյուղերու մեջ բադանտ վերցուցին զիրենք, մեզիալ բադանտ վերցնեին, բայց մեր սկաստությունը եւ արթունությունը բաժար դարձավ, որ իրենք չգարենան իրենց այդ ծրագիրը իրագործել։ Թուրքիո նպատակը բոլոր հայությունը կերի առնելն էր։ Բոլոր հայությունը շատ կեշ պիտլար, եթե հաջող էին։ Թուրքերուն ալ շատ շնորհակալ ենք, շատ մերսի իրենց, որ ասանք բաներերին, անսկացում, ասոնք մարդերու հետ ոևէ մեկ դիսագով գապ մչունին։ Վայրե գենտանիներ այդպես բաներ չեն աներ։ Մարուկներ կան, որ ամեն մեկ հոգի վրա մորնանք տրամագանը, շենքը, սառնարանը, գահգարասին գվերատարնա։ Ասված եթե ուզես շատ լավ, որովհետև օժանդակություն գուկա ասկու, բայց հիշադակներ կան, որ անգարելի է որ վերատարնա, բայց շատ հույսով են, կոնե ես շատ հույսով եմ, որ սանջախը ետ պիտի վերատարնա,
մուսալերը ետ պիտի վերատարնա եւ նույնիսկ բանը ետ պիտի վերատարնա գասյոսլերը որ վերատարնա այդ ժամանակ իրապես մենք կրնանք հոն որոշ անկախություն ունենալ եւ ինչու՞ չէ ամբողջական անկախություն եւ ունենանք եւ այս բաժարը ես կենտացրեմ եւ գաղութեմ որբեսի չարտը ընդունվի ասիկա ճիշտ արիցն է որ բոլոր աշխարհը ոտքի ելե ոչ թե միան Kesabը միջոցը լա որբեսի չարտ ընդունվի Թուրքիան իր սխալները ընդունի եւ հարաճերտանք ես հույսով եմ While more than 300 families were being sheltered in Latakia, several others had decided to go to Lebanon where it was relatively safe. A day after we returned from Latakia, we traveled to the Armenian village of Anjar in Lebanon, where several dozen Kesabtsis had arrived. If in Latakia the Kesabtsis were hopeful and resolute that they would be able to return, in Anjar the immensity of their loss could be seen on their faces and heard in their voices. Իմ ամբողջ հիշատակներս հոնեն։ Ես աղոտ կսերի ես բիտ մերնիմ, յալ ասիմ դիքիս մեջ ես մարդու բես մերնիմ, կան թե բիտ մորտիվի, քանի որ տնակ երեկ անգամ հանեց, at մեծ ծուր երեկ անգամ ասան կանեց։ Նոր է մեր դուները գարուցենք, արդեն մենք պատրաստ ենք գամավորապես մեր դուները նոր են գարուցելու։ Ինքը միշտ կհարցնի ուր է մեր դունը, ուր է մեր դունը, ուր է։ Ես կբաշխոնավարեի ուսումնասիրած միացյալ ջեմարանի մեջ, առաջին և երկրորդի դասարաններու ուսուցչուհին էի դասերը կդասավանդեի, շատ ուրախ, շատ լավ փույն ունեինք, մինչև մարտ 21 Բեցին կարորդ գար, գարդեցի դեղադարապ գարգուտ կդեղա, ամիջաբես բադիշկամ ելա և ահրելի զենքերուցային, ամեն դեսակ զենքերուցային և բայթումներ, ամիջաբես զավակներուս և ամուսինս տշպախտապար հիվանդ էր արտնծուցի իրենց դալոչս, ամիջաբես բադրաստվեցեք հարցագեցան մեր կյուղը, շատ աջաբարանոք ամուսինս 3 տարի է անգողին բարգած և դունեն բար չեր իչած, Արթնծուցինք, հակծուցինք իրեն, հազիվ կարոտ ժամ դևեց մինչև աստիճաններեն բարիչեցնենք իրեն աբահովեցինք դրացին դունը, որ կետնահարգեր և մենք գալ հազի մեկ հակվելիք արինք և բազելով աստիճաններեն իչան, կարի որ մեր դունը վերի հարկն է, բախնալով, որ հրթիրը գինա և վերի հարգը գվնասվի և մենք հարգը վնասվինք, միան մեր գյանքը աբահովեցինք Kesab բնակ մեր բաբեգան հայրենի դուն են Ուրեմն ուրբաթ օրը որ բադայեցան ատեպ կարդու 5:30-ին, որը ժողովուրդը ստապեցավ եւ գարջ միջոցով դուրս երանք։ Լատակի հասանք 3 քիշերեցինք եկեղեցվա մեջ։ Աս երրորդ դեղահանությունն է որ գլա 1909, 1915 եւ 2014-ին։ Քիչ մդունան հերացա, դեպի սահման մոտեցա, արդեն իրենք Տապանցած էին ներս, մտած էին կյուղի մեջը, այդ վարգյանը բանրավ, բրնեց բանը։ Ովքեր էին։ 5 հոգի ամենալ այդ չեչանցի էին։ Ինչացի։ Չեչանցի էին կամ այդ բաներեն էին։ Ընձի առաջի վարգյանին ժամպան բրնեց և ելավ իրքով ելա, բզդիկ սենյակ մգա, այդ բանը տրավ ծերկս, այդ ինչ կսենադոր, կալապչակն է գամ բան այդ իրենց երգաթովը։ Ընձի արդուց ջեշես գամ զինվոր ես, ես ասի ոչ։ Այդ ադենը ես աղոտ կսերի ես բիտ մերնիմ, յալ ասիմ դիքիս մեջ ես մարդու բես մերնիմ, կան թե բիտ մորտիվի, քանի որ տնակ երեկ անգամ հանեց, այդ մեծ ծուր երեկ անգամ ասան կանեց, և վերջի հոգին եկավ արջևեց անցավ, Բերանը սև, ասանք, նայլորի պես բան մտրավ, որ չխոսին։ Այդ ադեն ինդ եկավ, զեն կարավ և ինքն հերասավ։ Ես այդ վարգյանին նետեցա անդար։ Մենք հալաբեմ, հալաբի ելանք եղավ 3 տարի, հալաբեն վերջեն ռաղա,
դարձանք, ունդեղ 8 ամիս մնացինք։ Վերջը Ռակայեն արդեն կանտվավ, ելանք Լատակիա մնացինք, Լատակիա 1 ամիս մնացինք, 3 ընտանիք իրարու վրա։ 1 ամիսին վերջը Kesab կացինք, սին ունդեղ դահա աբահով է, դուն, դեղ կացինք, 1 տարի Kesab մնացինք, շատ ավոր ժողովուրդ են, մեզի շատ հոգնեցին և ասպեբեգը ունդեղ եղավ, ունդեղ հեղի մնացի և պերի ադհայերը ունդեղ շատ լավ նայեցավ մեզի։ 1 տարի ալցավ Kesab, վերջը կատեցին Kesab նորեն, ամենից պախանք եկանք Լատակիա։ Լատակիան լաբահով չէ շատ, ելանք Այսինք մենք էլ տանք անջար մեկ ալյանի, ասի առաջին անգամ մենք գուկանք և երկու բզդիկ շատ դժվար է, որ գատը շորը գաբը հովի գոր այո, բաս բզդիկն է միշտ տղազ գհարցն է մամա մեր դունը ուր է, որ մեկի մեր դունը, որ ասչավ որ մենք շատ դուներ պոխեցինք, շատ ընտանիքին հետ նստանք, Yani az ընտանիքություն համ չմնաց, քիծար ինչպես որ ինքը միշտ կհարցնի ուր է մեր դունը, Հիմա ասի մեզի դուն կարկատրեն, մենք հոս ագումպին ած որ գնստին հունդեն մնացեր ենք, ասի 2-3 օր քիչ մը պետք իմանանք որ մեզի դուն կարկատրեն, ինշալլա, չեմ գիտեր, ես ալ չեմ գիտեր ինչս եմ Հուսանք վերջանը ասկանտիրը, որ վերադառնանք մեր բնական հողերը, նորեն մեր դուները կառուցենք, արդեն մենք պատրաստ ենք գամավորապես մեր դուները նորեն կառուցելու, մեր վարդեզները մշակելու, մեր մշակույթը, մեր եկեղեցիները։ Միշտ հույս ես կներշնչեմ, որ օրը պիտի երթանք Kesab, գուցե միան հողը ըլլա, հողին վրա կար շարենք կարերը և դում մշինենք, նույնիսկ վրան շինենք, բայց Kesab-ի մեջ ապրինք, քանի որ ինձի համար Kesab-ը Հայաստան եմ ավելի է, իմ ամբողջ հիշադակներս հոնեն։ Չեմ ուզեր գո Kesab-են հերուլար, որ ընդեն հոդին ավելի մոդի գլան։ Իսկ հույս ունիք։ Այո։ Ես այսօր բզդիկ լուր մգա, եթե հասան ատ իմ ուզած դեղս, ես վաղարդու ետ Kesab։ Yeah. While the majority of Armenians of Kesab were able to escape to Latakia or neighboring Lebanon, several dozen, mostly elderly, were left behind in Kesab, and there was no news from them during the first week following the attack. Soon after, the Titizian sisters, Sırpui and Satenik from Kesab, were brought to the Turkish border by the rebels and then taken to the Armenian church in Vakıf, the last remaining Armenian village in Turkey. After the Titizian sisters, a new group of Armenians reached Vakıf, comprised of 19 people, mostly elderly. According to their testimony, they were first taken to the Armenian Catholic Church in the center of Kesab by the rebels to say a final prayer, where they were also filmed, and later sent with buses to the Turkish border against their will. The rebel groups confiscated their identity cards and passports, and only some of them, primarily the women, were able to get their documents back. After staying 40 days in Vakıf, this group of Armenians from Kesab were flown to Beirut via Istanbul. CivilNet's Harut Ekmanyan and Daron Titizian accompanied them on that journey. Once in Beirut, most were reunited with their families, while others were taken to the Armenian old age home in Burçamut. Here are some of those images from that journey. The attack on Kesab resulted in the displacement of more than 600 families. All were accounted for at the time, including those taken to Vakıf, except for approximately 10 people. One of them was 23-year-old Kevork Juryan, whose parents, uncles, and grandmother had been taken to Vakıf. CivilNet sources at the time said that Kevork was killed by members of Syrian rebel groups as they were searching for guns among the Armenians who remained behind in Kesab following the March 21 attack. And on May 11, another Kesabzi, Vartan Andıryan, originally from the village of Karaduran, was killed in a mortar attack near Chalma in Kesab. According to CivilNet sources in Latakia, Andıryan was near a spring called Chalma, near his village.
He was immediately killed in the attack. Saro Apoyan, another Armenian, was wounded in the same attack. As the fate of the Armenians of Kesab remained tenuous, a global outcry by Armenians flooded social media. Efforts to deliver assistance mobilized, and Armenians on almost every continent on the planet joined. The hashtag #SaveKesab even trended on Twitter. The Catholicosate of Cilicia in Lebanon, that was already actively supporting and extending assistance to the Armenians of Syria who had been caught up in the civil war, began a campaign to extend assistance, this time to the Kesabtis. While in Lebanon, I sat down with His Holiness Aram I, Catholicos of the Great House of Cilicia, to talk about the situation. He said, quote, "We now have a situation where an entire Armenian town is being depopulated. We have to be realistic. Our approach has to be down to earth, and we should not be emotional. Armenia and the diaspora must pursue this matter on the diplomatic and political level, in the United Nations and through other international organizations and agencies." Countless Armenian organizations, including the Howard Karagosian Foundation, the Armenian Catholic Church, the Emergency Relief Committee of Aleppo, the Armenian Relief Society, the Kesab Educational Foundation, AGBU, and others began raising funds. The Syrian Red Crescent and the UNHCR extended their support for the displaced families. In the Republic of Armenia, the government, including the Ministry of Diaspora, made some attempts at assistance. Organizations such as Oknir Yakhboret also came to the aid of the Syrian Armenians. A group of Armenian parliamentarians, on their own initiative, went to Latakia a few days immediately following the attack on the town of Kesab to see what the situation was on the ground and to report to the Armenian government about their specific needs. After being in exile for several months, the Syrian army forces were able to liberate Kesab, and the Armenians of that historic town slowly began to make their way back home. What they found were destroyed houses, desecrated churches and cemeteries, their orchards wilted and dying. Today, approximately 300 families are living in Kesab, although most of the women and children are still staying on in Latakia, as safety remains a concern for the Armenian leadership in Kesab. High school students are deprived of classes because most of the teachers haven't returned. Villagers' primary source of income came from their orchards, and today they don't even have income yet. If their crops yield a bountiful harvest this year, then there is hope. If not, it is difficult to say how they will continue to survive, as tourism, one of the other profitable sectors of Kesab's economy, is non-existent today. The attack on Kesab, forcing the mass evacuation of its Armenian population a year ago, struck a very sensitive chord in the collective Armenian psyche. It was reminiscent of the Armenian genocide, and it highlighted the vulnerability of Armenian communities in the Middle East. And today we must ask the question, what is to be the fate of the Armenians in a region where peace has been and will most likely continue to be elusive? And what about those Syrian Armenians who have fled to Lebanon and Armenia? How are their needs being met? How long will they be forced to live in an in-between place? As long as there is no centralized effort to ensure a dignified existence for them, all assistance efforts, however noble and however impactful in the short run, will not provide the answers to these questions that the Armenian nation, sooner or later, must find the answers to. And on behalf of CivilNet, we would like to extend our gratitude to those organizations and individuals that made our trip to Lebanon and Syria to bring the story of the Armenians of Kesab not only to the Armenian nation, but to the entire world. The Howard Karagosian Foundation, the Kesab Educational Foundation, and many other individuals. Stay with CivilNet.